Տրեբուլշի մեշախտիս տղես Սազեիմո դաղենիշնա, կոմպանիը սակնախշիրիս օրգանիզեբիթա դա տրեբուլիս մունիցիպալիտետիս մերիիս մխարդաճերիտ պրավապերովանի գասարտովի շող պրոգրամը դիլիդան դայիցղոդամ թելիտղիս կանմլովաշի Հումլեմած մեշաղթերս պրոպեսի ուլի դղեմի ուլոցես դա մեշաղթերթա շրոմիս դիդեպիս մեմորիալի խավի լեպիտ չի ամգես։ Մինդա պելա մեշաղթերս մի ուլոցը պրոպեսի ուլի դղե, դա մատլուբագադավուխադով իմ ծուլիլիստ միշոլովանի ռոլի իտամաշոն մատ տրիանատ չվենի գրողնձ էվանումիս կանտարվաշի։ Հեման դելի դղի արիս ձահամ միշնելովանի, չվենի մեջակտայի միստուս։ Ես արիս էրդետի ատիվիսացելով մեջակտայի միստուսներ, Սորետ զինվոլուրատ չույն գրվանդել դղես ուսուելուկա դավից խետ զուստատ մեշախտել միշրոմիս մեմորիալիս պատրիս ծելիտ։ Ամիտովրոմ իվեր լիչիմ ուրամի ուագոտ պատրիս ծելիտ։ Կայմարդը շեջիբրի կարտուրջ իդավոբաշի մոյիցխո սաբավշո գասարտովի լոգացի է բիդը կուչիս թիատրիս կոստյում միրեբուլիմ սուլելովա, պատարեպիս գանց խոբազակի ոչոյովտադան դրամերեպտան էրտա ձղապրիսկ միրեպիտ Մոգույենևիտ սցենա դայետմու ադգիլոբրում շեմոգմետեպիտ անսամբլեպս տղիս բոլոս տասկունեթի կոնցերտի գայիմարդա, ռոմլչից մոնած իլիովդնը նիաս դիասամեծ է դա ոտտացամետի է, կագա չիխլած է, դա ճգուպեպի գորդելա դա